գործիք հիմքերի մասին, գործի կարճման հնարավորության հիմքերի մասին, ինչի մասին դուք խոսել եք հենց գործի սկզբից, ինչ է կարծում, ինչ պիտի սպասել դատարանից, ինչ ակնկալել, եթե hidden agenda-ները ինչի մասին դուք խոսեցիք, կան նաև կուլիսներում, օրինակ 168-ի աղբյուրները փոխանցել էին, որ Տաթևիկ Գրիգորյանը փաստորեն ԲԴԽ Կայեն Անդրեասյանի հետ համագործակցության եզրեր է փորձում գտնել։ Լսել եք այդ մասին։ Լավ, անդրադառնամ նիստին ու ձեր ասացին եք անդրադառնամ, հետեւյալն է, նայեք, մենք պաշտպանական ճարերի փուլ մտանք, չնայած արկա էր ակնհայտորեն դատարանի բացարկ հայտնելու միջնորդություն, որը պետք է ներկայացվեր եւ պետք է ներկայացվեր միջև հաջորդ գործողություն կատարելը, եւ բացարկի միջնորդության հիմքերը վերաբերում են նախորդ նիստի ժամանակ հայտնի դարձած հանգամանքները, դրա եւ դրա նախորդող նիստերի, որը ին բացակայությամբ տեղի ունեցել։ Ինչևիցե դատարանը որոշում ընդունեց, որ պետք է բացարկի միջնորդությունը ճարից հետո ներկայացվի, բացարկի միջնորդությունը ներկայացում այն պահին, երբ որ արկա է, ամեն դեպքում որպեսի դատական գործընթացում ներկայացվի նաև ճարը, ներկայացվեցին ճարը, որպեսի տեղնարարություն չլինի արեստականորեն առանց ճարերի հրաժարվում եք ճարերը ներկայացնել անցնենք հաջորդ փուլին։ Հիմա ճարերի առնվազն ես իմ ճարը ասեմ, որովհետև Միրան Պողոսյանը, եթե ճիշտ եմ հասկանում, ծանոթված չի եղել կճշտեմ հիմա, որովհետև դատական նիստին չէ ֆիքսել ինքը, եթե ճիշտ եմ հասկանում, արձանագրել է, որ Վաղնեն նիստին գտել իր մասով կներկայացնի, եւ պարոն Թոմասյանի ներկա լինելու կամ չլինելու հանգամանքներում նաեւ իր խոսքի իրավունքի մասը կգտնենք։ Բայց իմ ճարի կառուցվածքը այսօր անդրադարձա առաջինին եւ երկրորդ կետի որոշ հաստատին կայանում է նրանում, որ այս առաջին կետը, հիմա երկրորդ երրորդն է ասեմ, որ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը խաթարվել է եւ սահմանադրական դատարանի դատավորին առաջադրվել է մեղադրանք սահմանադրության նախատեսված երաշխիքների չպահպանմամբ, այդ թվում նաեւ սահմանադրական դատարան չէր դիմվել, որի շրջանակներում պետք է ստանա սահմանադրական դատարանի համաձայնությունը։ Առաջին այս արգումենտի առաջին կետը վերաբերվում է նրան, որ Հրանտ Թոմասյանի նկատմամբ պետք է շարունակի գործել 2005 թվականի համագործակցական երաշխիքները, որ ամեն դեպքում պետք է ստանալ այդ համաձայնությունը, եւ նաեւ ներկայացրեցի դատական ակտից վերաբերում, որի մասին տեղյակ է եղել մեղադրողը, բայց դատական գործընթացի 4.5 տարվա ընթացքում երբևէ չի ասել դրա մասին, այլ նաեւ երբ որ խոսել ենք միջնորդությունները, այդ թվում ցույց տալով, որ ինքը ոչ թե իրականացնում է օբյեկտիվ քննություն եւ ապահովում է կողմերի իրավունքները, այլ ըստ էության մեղադրական ուղղվածության գործընթացը իրականացնում, թաքցնելով այն բոլոր հարգամանքները, որոնք կարող են խոշնդոտ լինել իրապացուցների իր թեզիսը ապացուցելու համար։ Դրանք անդրադառնամ հաջորդ փուլում։ Հիմա նայեք, առաջին հանրային որ սահմանադրությունը պետք է ենթադրում է անդառնամ ընդհատություն, երկրորդը, որը սկսեցի, այն է, որ 2015 թվականի սահմանադրական երաշխիքները նույնպես արտահարված չեն, եթե ինչ-ինչ պայպան պատճառով որոշենք, որ հինգը կիրառելի չի։ Դրանից հետո նաև անդրադարձ է կատարվելու, որ ցուն քրեական գործը հարուցվել եւ Հրանտ Թոմասյանին մեղադրանք է առաջադրվել օրենքի խախտումներով, նախորդ անգամ ասեցի, որ օպերատիվ անանուն տեղեկությունների հիման վրա, ինչ ուղղակի օրեն ալգելված է, քրեական հետապնդումը փաստացի սկսվել է շատ ավելի շուտ, քան իրականացվել է ֆորմալ մեղադրանք առաջադրելու գործընթացը, դրա շրջանակներում իր գործողությունները կատարվել են ոչ գլխավոր դատախազի կողմից, դրանք անդրադարձ կկատարեն, եթե հասցնենք վաղվանիստին։ Դրանից հետո արդեն անդրադարձ է կատարվելու, որ մեղադրանքում ներկայացված չի գործողություններ, իսկ ինչ էլ որ ներկայացված է, կամ ենթադրում ենք, որ այս այն նկատի ունեցել, ինչը չպետք է այդպես լինի, դրանք նույնպես հաստատված չեն հողներ անելով համապատասխան ապացույցների վրա։ Սա շատ կարևոր է, ուղղակի ոչ թե մենք ասում ենք այդտեղ ինչ-որ մի հատ բան կա եղել է, բայց անձեռնամխելությունը հաղթարված չի, ուղղակի սկսել ենք ամենամեծ խախտումից, որովհետև անձեռնամխելության չհաղթահարումը ինքնին արդեն ընդդուք միջև հանցակային բովանդակող գործողությունները, երբ որ այդ իմանալով, որ անձնամակերությունը հաղթարված չի, թաքցնելով այդ հանգամանքները, շարունակում են քրեական հետապնդում եւ կանդրադառնանք արդեն նրան, որ քրեական գործ նույնպես չկա, այսինքն սա շատ կարեւոր է այս հանգամանքը։ Հիմա ինչ վերաբերվում է թաքնված օրակարգերին, բացարկի հիմքերից մեկը նաեւ դա է, դրան հիմա եթե հնարավորություն կունենանք անդրադառնանք, ինչքանով է դա ճիշտ կամ ոչ ճիշտ, ես կդժվարանամ գնահատել, չունեմ օբյեկտիվ տվյալ դրա համար, բայց բացարկի հենց դրա համար բացարկի միջնորդություն է, այլ ոչ թե օրինակ քրեական հանցագործության մասին հաղորդում կամ կարգապահական, որովհետև երկրորդի համար ես պետք է ինքերը շատ ավելի հստակ լինեն, իսկ առաջինի համար, եթե օբյեկտիվ դիտորդի մոտ նման տպավորություն կարող է առաջանալ, իսկ իմ կարծիքով կարող է առաջանալ հաշվի առնելով
գործընթացները, գործերի առանձնացումը, եթե ճիշտ եմ հասկանում, Նորայր Փանոսյանի գործով ոչինչ չի եղել ու մակագրվել է այլ դատավորին, բանը դատալիքսը չի աշխատում, դետալներին չեմ տիրապետում ամբողջությամբ, բայց ակնհայտորեն համապատասխան գործընթացների շրջանակներում մենք տեսնում ենք, որ կա որոշակի այսպես կոչված տենդենցիոզություն, այն է միտում, ցանկություն ինչ-որ պրոցես արագացնելու, բայց կրկնում եմ, հիմա նաև որևէ անգամ չենք խուսափել դատական գործընթացները արագ իրականացնելուց, ես մատնանշեցի, որ այսպիսի բովանդակության մոտ միջնորդություն քննարկվել է առաջին նիստերից մեկի ժամանակ, ու առնվազն երևի մասնակցությամբ առաջին նիստում, որի ժամանակ է պետք է քրեական հետապնդումը դադարեցնել Հրայր Թոմասյանի ողջամիտ ժամկետում գործի քննությունը և սահմանադրական դատարանի երաշխիքները ապահովելու նպատակով։ Եվս մեկ հստակեցում ես հարցի շրջանակում, պարոն Օրբելյան, նախորդ դատական նիստի ժամանակ Տաթևիկ Գրիգորյանը ընթերցում էր մի տեքստ, որն ավելի շատ տպավորություն էր, որ ինքնապաշտպանական ճառ էր, ըստ ձեզ ում համար էր ընթերցում այդ տեքստը։ Դե ես նախորդ բրիֆինգի ժամանակ ասեցի, ձեր գործընկերներ հիմա գնացուն ծով, հա մեկի տեսա խցիկի, բայց եթե ավելի առարկայական լինենք, հա պստերության, թե դրա ինչ որակում կտանք ինքնապաշտպանական ճար հայտարություն, ավելի նման էր դատական դեպարտամենտի ֆիլմի սցենարի տեքստի և տեղեկատվությունը այդտեղ ներկայացված իրականությանը չի համապատասխանում, ամբողջությամբ չի համապատասխանում, որոշ տվյալներ ճիշտ են, որոշ տվյալներ սխալ են, և որոշ որակումներ նույնպես բավականին խնդրահարույց են, օրինակ միաժամանակ չեն հիվանդացել, նրա մասին նույնիսկ մտածել է ինքնին պրոբլեմատիկ է, բայց ամեն դեպքում դա երբ որ հնարավորություն կլինի բացարկի միջնորդություն ներկայացնել, այդ հարցին կարելի է։ Պարոն Օրբելյան, եւ ձեր բացարկի հիմքում այսօրվա բացառապես այն հանգամանքն էլ, որ մամուլում հրապարակումներին Տաթևիկ Գրիգորյանը բավականին ծավալուն բացարկ է, բավականին ծավալուն հիմքը հետևյալն է, որ դատարանը անկողմնակալ դիտորդի մոտ կողմնակալության տպավորություն կարող է ստեղծել։ Օբյեկտիվ է, թե չէ, կարևոր չի, կարևոր որ ստեղծվելու այդ, որտեղ արդարադատությունը ոչ միայն պետք է իրականացվի, այլ պետք է երևա, որ իրականացվելա։ Դրա մեջ մտնում է դատական նիստերի նշանակել, ինձ ուրիշ հասցեով ծանոցելը, դրա մեջ նշված է նաև պաշտպան, հանրային պաշտպան ներգրավելը դրա հիմքերի բացակայությամբ, դա նախատեսում է գործի առանձնացումը հիմքերի բացակայությամբ, այսինքն մի շարք հանգամանքներ են իրար հետ միասին, որոնք ամբողջությամբ վերծրված են ստեղծում, ընդ որում բոլորը տեղի ունեցել վերջին մեկ ամսվա ընթացքում, այդ թվում նաև այդ վերջին ելույթը։ Ասես նիստի վերջում, հետո նիստի վերջը դարով ճարից հետո, ենթադրում եմ ճարից հետո։ Ձեր ճարից, թե ցանով պաշտպանական։ Հիմա դատական նիստում ներկայ եք դուք էլ ես էլ, ես լսեցի դատական նիստի ավարտին, դատական նիստի ավարտ ձևակերպումը ինքնին անհասկանալի երևույթ է, որտեղ քանի րոպե են տալիս, ինչ եք տալիս, ասում որ ժամով, և ըստ էության ենթադրում եմ վերջին դատարանի որոշումը, այսպես ասած, առնվազն իմ ճարից հետո, թե այլ ճարերից հետո թե չէ, այդ արդեն տեղում կհասկանանք, որովհետև ըստ էության պետք է թողնվեր հիմա ներկայացնել, բայց դա խնդիր չի, այսինքն ակնհայտ է, որ նենց չի, որ չենք պատրաստվում ճարերին, ինչ-որ միջնորդություններով պետք է ձգենք, ակնհայտ է, որ նման մտայնություն չունենք։ Պարոն Օրբելյան, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դատարանը համարում է, որ պաշտպանական կողմը իր դատավարական իրավունքները չարաշահել է և միտում է ունեցել ձգձգելու դատական գործի քննությունը, արդյոք ողջամիտ չենք կարող այս համատեքստում գնահատել այն, որ հիմա շատ հաճախակի է դատարանը նիստեր նշանակում, որպեսզի ցույց տա, որ ինքն է որոշողը և հիմա այս հաճախականությամբ է նշանակում, այսինքն ինքը փորձում է չարաշահումը վերացնել, այսպես ասել։ Որոշողը հետևյալն է, դատական նիստով ինչ-որ մեկը կարող է ասի, որ դատավորը չի որոշողը գործընթացի, դատական նիստում, եթե որոշողը կլինի այլ անձ, քան դատավորը, համապատասխանաբար մենք պետք է քննարկենք, որ մենք լրջագույն խնդիր ունենք այդ դատական նիստում տեղի ունեցող գործընթացի հետ, բայց դատավորի որոշումը բացարձակ չի նույնպես, դատավորը որոշում է կողմերի հետ համաձայնեցված, հաշվի առնելով արտարադատության շահը, արդյունավետությունը, հիմա ասենք միջնորդեցի, ասի ավարտենք, հիմա վերջում ես չորոշեցի, դատարանը որոշեց, որ հետաձգում ենք վաղը, բայց եթե տենց ով է որոշել դաշտում, գանք պետք է ես էլ ասեմ, այ տեսեք, ես այն ժամանակ միջնորդել է ամեն օր, ինձ դնենք դրա համար, սրա մասին չի խոսքը, խոսքը նրա մասին է, որ Հրայր Թոմասյանը երբեք որևէ հանգամանքում
փորձ չի արել հետաձգել արեստական։ Բազմաթիվ նիստեր, հիմա դատարանի կարծիք է, բազմաթիվ նիստեր են եղել, որոնք նշանակելուց առաջ դատարանին տեղեկացրել ենք, որ մենք չենք կարողանալու հաջորդ նիստին ներկա գտնվել, որովհետև օրինակ ընտրական վեճով սահմանադրական դատարանում գործիքնություն է սկսում, եւ կամ մեկ այլ գործով, որ շատ մեծ հավանականությամբ Սրեր Թոմասյանը լինելու է խորհրդակցական սենյակում։ Եբ այդ դատարանը նիստը նշանակել է, նիստը հետաձգվել է, որովհետև Թոմասյանը եղել է խորհրդակցական սենյակում։ Հիմա ձևակերպել, որ այդ նիստը հետաձգվել է Հերար Թոմասյանի պատճառով, արդարացի չի, որովհետև այդ դատարանի ասած է 4 նիստերը, որոնք Հերար Թոմասյանն է նշանակել Երյակի նիստերը, որը նույնպես ինքը որպես նախագահող համաձայնեցրել է Երյակի անդամների հետ, եւ կա պլենար նիստեր, եթե խորհրդակցական սենյակում են շարունակում, են կան աշխատակարգային նիստեր, եւ կա մնում է 2 օր, որից ընթացքում կարող են լինել Երյակի նիստերը, եւ Երյակի նիստը նշանակել է այդ ժամին, ինչպես նաեւ այլ նախագահողներն են նշանակել որոշ դեպքերում նաեւ այդ ժամին։ Հիմա սրա մեջ տեսնել միտում, դիտավորություն, սա բավականին խնդրահարույց է։ Ինչի եմ ասում խնդրահարույց։ Նաեւ խնդրահարույց է, երբ որ 70 քանի օր պաշտպանական կողմ ձևակերպումն է տալիս։ Պաշտպանական կողմը դա մի հոգի չի, առնվազն 2 ամբաստանյալ իրենց պաշտպաններով։ Պաշտպանական կողմի ենթադրությունը, որ միասնական ստրատեգիա են արել, այսինքն ձգձգում են, նույնպես արդարացված չի։ Հիմա Նորեր Փանոսյանը բավականին երկար բուժում է ստացել։ Այդ առանձնացնելու հարցը, եթե տենց խնդրահարույց էր, այն ժամանակ պետք էր կայացնել, որ Հրանտ Թոմասյանի մասով գործը ավարտված է։ Ես հիմա չեմ ասում քիչի արել, քի արել, որովհետև ըստ էության այս մեղադրանքները առանձին քննել են նույնպես աշխատի դաշտիցը։ Ես երևի վաղը չեմ հասցնի, կամ եթե հասցնեմ, եթե չեմ մյուս օրը անդրադառնալու եմ մեղադրանքի ձևակերպումներին։ Այս մեղադրանքի ձևակերպումների մեջ Հրանտ Թոմասյանին վերագրվող գործողություն չկա։ Այդ գործողությունները բոլորը վերագրվում են Թոմասյանին, այդ դրա իրավական որակումը կա, որ Հրայր Թոմասյանը անցել է չարաշահել իր պաշտոնական լիազորությունները, բայց դա գործողություն չի, դա դրա իրավական որակումն է։ Այ ինչու՞ արտահայտվել է, երբ որ մենք դիտարկում ենք այդ գործողությունները, դրա հետ ոչ մի կապ չունեն, դրանք անդրադառնում կներեք, բայց բանին հիմա դատարանը ամեն օրը նշանակել, ինչ պատճառով է նշանակել, դա երկրորդ հարց է, այսինքն պետք է օբյեկտիվորեն հիմա եթե հնարավորություն ունենք, ապահովում ենք ներկայությունը, բայց եթե հնարավորություն չունենանք, հիմա օբյեկտիվորեն չենք կապահովելու, բայց ես պահին քանի որ արձակուրդ ծնորեի վերադարձել դատական նիստերը ես օգոստոսի շրջանում ունեմ, դրա համար կարողանում եմ ապահովել դատական նիստերը, եւ իմ խնդրանքն է եղել նաեւ, որ եթե հնարավոր է ամեն օր դրեք կամ որ տպավորություն չլինի, որ զգզգում ենք։ Մի հարց եմ։ Այ եթե տեսականորեն ընդունենք, որ ձեր արգումենտները ամբողջությամբ ճիշտ են, Հրայր Թոմասյանի նկատմամբ քրեական հետապնդումը իսկս բան է նպատակը հետապնդել նրա ասամանդրական դատարանի նախագահի կարգավիճակը դադարեցնելու, դուք էլ ասում եք իր լիազորությունների իրականացման կապակցությամբ է հետապնդումը սկսել։ Հիմա ձեր կարծիքով դատախազությունը ինչ է, պետքա արձանագրել, որ ինքը Հրայր Թոմասյանին ցանկանում է ասամանդրական դատարանի նախագահի պաշտոնից զրկել, հետևաբար լիազորությունների կապակցությամբ եւ դիմել ասամանդրական դատարան, թե ոչ, այսինքն ակնհայտ չի, որ այստեղ թաքնված օրակարգեր, եթե լինեին, չէին դիմել։ 3 կտորի բաժանը, ի՞նչ պետք է անել դատախազությունը, դա երկրորդական հարցը, որտեղ գործը գտնվում է դատարանում եւ կարեւոր է ի՞նչ պետք է անել դատարանը։ Երկրորդ, ի՞նչ պետք է անել դատախազությունը, դատախազությունը պետք է քրեական գործ հարուցել մարդկանց նկատմամբ, ովքեր է թաքնված օրակարգով առաջնորդվում են։ Բերեք, մենք պոստուլատներ ենք ենթադրում։ Ենթադրում ենք, որ դա պայմանական ասած նորմալ է։ Դրա շրջանակներում սկսում ենք ինչ-որ արգումենտացիա կառուցել։ Դատախազը համարվում է անկախ պաշտոնատարան, ով տանում է իր մանդատը ազգային ժողովից, առաջնային մանդատ ունեցող մարմնից։ Դատախազի լեգիտիմացումը ավելի բարձր է, քան կառավարության անդամների լեգիտիմացումը։ Դատախազի լեգիտիմացման եւ ժամկետների տապաշտոնավարման ժամկետների երաշխիքները ավելի բարձր են, քան կառավարության անդամների տրված բաները։ Հետևաբար գործադիր իշխանության կողմից ցանկացած միջամտություն կամ գործադիր հարող քաղաքական որևէ ուժի կողմից նման միջամտություն ենթադրում է կամ պետք է ենթադրի քրեական հետապնդում այդ միջամտողների նկատմամբ։ Ոչ թե թաքցնենք, գնանք, չանենք, եւ երկրորդը
մեր արգումենտացիան միայն նրանով չի, որ ինքը պիտի ասի առնչության բաթե չէ, չավարտեցի մեր երկրորդ կտորը։ Մենք ասում ենք, որ 2005 թվականի կոնվենցիա սահմանադրությունն է կիրառել, եւ համապատասխան դրա շրջանակներում դատախազությունը ուղղակի պետք է դիմեր սահմանադրական դատարան, ասել, որ ես ցանկանում եմ քրեական հետապնդում են դերականացնել սահմանադրական դատարանի այս դատավորի մասով, եւ համապատասխանաբար պետք է ստանալ համաձայնություն։ Համաձայնության բացակայության դեպքում դադարեցնել բոլոր քրեատատավարական գործընթացները։ Եթե գտնում են, որ 2005 կիրառելի չի, պետք է դիմել 2015-ի շրջանակներով սահմանադրական դատարան եւ ասել, խնդրում եմ, ասա, այս ես գործով ուզում եմ իրականացնել հետապնդում, խնդրում եմ, ասա, արդյոք իր լիազորությունների կապակցությամբ թե չէ, իսկ եթե կապակցությամբ դուր համաձայնություն, կբերեմ օրինակները, որ ինչի՞ր այդպես պետք կլիներ, եւ այդ ժամանակ եթե կստանար երկու պատասխաններից որևէ մեկը, որ լիազորությունների կապակցությամբ է եւ չեմ տալիս համաձայնություն, չեր իրականացնի գործընթաց։ Եթե կասեր, որ կապակցությամբ չի իրականացնել, եւ կասեր կապակցությամբ է եւ տալիս եմ համաձայնություն, նույնպես կիրականացնեմ։ Մեր խնդիրը սրա մասին է, որ դատախազությունը չի կարող իրեն օրենքից վերսահմանել, ինքը որոշել սահմանադրությունը ոնց ուզում է անի, ինչա թե քաղաքական իշխանության կողմից, ընդհանրում կոնկրետ մարդ չեմ ասում, ավելի աբստրակտ եմ ասում այս պահին, ինչ որ հրահանգ կամ ցանկություն կա, հիմա չեմ էլ ուզում դետալների մեջ անդրադառնալ, ով ինչա ասել, բայց ես ոչ թե ասում եմ, իսկ իր դատախազությունը երբ որ արձանագրել, որ նպատակը սահմանադրական դատարանը պայմանական ասած ծավթելն է, մարդ փոխելն է, այդ ժամանակ ոչ թե պետք է չհարուցել, պետք է փակել ընդհակառակը, պետք է գործ հարուցել, բայց մեղավորների նկատմամբ։ Պետք է հարուցել գործ, ասել տեղի ունենում արդարադատության միջամտության փորձ, դատախազության գործունեության միջամտության փորձ, այս սա պետք է լիներ։ Իսկ երբ դատախազը ներկա է լինում դատական նիստի, ստանում է դատական ակտ, որտեղ գրվում է սևը սպիտակի վրա, որ Հրայ Թոմասյանը օժտված է 2005 թվականի սահմանադրական երաշխիքներով, 4.5 տարի քննության ընթացքում ես չեմ տեսնում այդ ակտը, չեմ իմանում դրա մասին, իսկ մեղադրող դատախազը, որ ամեն շաբաթ գալիս է նիստի, մասնակից է եղել այդ վարույթին։ Եվ պատահական եմ իմանում լրիվ պատահական հանգամանքներով իրավապահ համակարգում առկա ընկերների տես պատահական զրույցի միատարտակով ենք իմանում։ Հիմա այդ դրանից հետո մենք պետք է խոսենք, որ տեղի ունենում արդարադատություն, եւ դատախազը պետք է ամբողջովին խոսի, որ ես իրականացնում եմ պաշտպանություն եւ հանցավորության դեմ պայքար։ Կներկայացնեմ հիմա այն պաշտպանական ճառի ապացույցների մակարդակում, որ դասական կոգնիտիվ շեղում կա, կոգնիտիվ շեղումը բանին գալեք, սա ապացուցողական գործընթացի շեղումն է։ Ունենք թեզիս, թեզիսը հետեւյալն է, Հրանտ Թոմասյանը մեղավոր է, եթե սրանից շեղվող ապացույց կա, ապացույցը անարժան հավատա։ Փոր չի արվում, էլի գնահատի, կարող է իմեն մյուս ապացույցներն արժան հավատ։ Դատախազը երկար ճարի վերջում բացատրում է, որ Ալվարդ Մելքոնյանը խեղճ թոշակառուն, իսկ դուք իր մասին ոնց եք խոսում։ Գնացեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հարցրեք, հարուններով, ովքեր բնակար են առել Ալվարդ Մելքոնյանի մոտ կնքված գործարքներով եւ չեն ստացել այդ բնակարանները։ Այդքան խեղճ, այս խեղճ նոտար է տարիքով թոշակառու ում վերաբերել, վատենքոսում թե լավ են խոսում։ Այս սա է խնդիրը, որ դատախազությունը տենց փորձ է արվում ամպագորգոր շուտ պրոցեսը լինի, հիմա դա չի լուծումը։ Դատախազությունը նաեւ շտապողանականությունը ցույց տալիս, որ ճարը կարդացել է 25 րոպեին, ինչքան ասեմ, դեցին դա վասելիք չկար։ Պետք է մենակ կարդանք մեղադրական եզրակացությունը, մի քիչ էլ մեր կողմից ավելացնենք հուզական տարեր, այդ դա էր արդյոք դատախազության գործառույթը, թե փորձեր վերլուծել են ապացույցները ավելի խորքային, ինչևից է։ Հիմա ամեն մարդ, ամեն մասնագետ կատարում այն ինչ որ կատարում, դատական գործընթացը շարունակվում է, վաղը ժամը 10-ին շարունակելու ենք վարույթը, կշարունակեմ ներկայացնել ճառը, հիմա եթե հնարավորություն ունենանք միջնորդություններ կներկայացնենք, չէ՞ ճառը։ Շնորհակալ եմ, շնորհակալություն։ Ձեզ եմ ուրախ։